ճիշտ, քո հեղինակած այն նախագիծը, որով առաջարկվում էր Արտակ Գալստյանի լիազորությունները վաղաժամկետ դադարեցնել, մերժվեց, հասկանալի է, թե ինչու։ Այո, հասկանալի է, որտեղ դրան նախորդել էր երեկ իրավական հարցերի հանձնաժողովում քննարկումը, որտեղ շատ հստակ պարզ դարձավ, թե իշխանության, թե կոալիցիայի, թե ձևական ոչ ֆորմալ, հա, իմաստով կոալիցիա կազմած Հանրային ձայնի եւ թե նաեւ Մայր Հայաստանի եւ որոշակի առումով մեր ֆրակցիայի մարուցանական թևի դիրքորոշումները, ըստ էության հարցը հետեւյալն է, որ կա Քաղաքացիական պայմանագիր Հանրապետություն կուսակցություն հստակ կոալիցիա թղթի վրա ստորագրված, կա Հանրային ձայն, որը կոալիցիա է, բայց թղթի վրա գրված չի, ինքը ունի Քաղաքացիական պայմանագրի լիակատար աջակցությունը, այսինքն նույն Քաղաքացիական պայմանագիրը, որ հանում էր ավագանու անդամներին բացակայության համար, հիմա ինչ-ինչ պատճառներով, քաղաքական նպատակներով Արտակ Գալստյանին չի համարում բացակայող։ Ես նաև բացատրեցի, որ այդ մի հոգու մանդատի բացակայությունը ըստ էության ընդդիմությանը դարձնում է անգործունակ, բայց ընդդիմությունը ըստ էության այդ բացատրությունը չի ուզում ընկալել, եւ ես ուղղակի արձանագրեցի, որ նույն Մայր Հայաստանը, որը որ ամիսներով, հա, պայքարում է, չգիտեմ, տրանսպորտի գնի համար, այն մյուսի համար, այն մյուսի համար, հստակ ֆիքսեց հանձնաժողովի նիստում, որ մենք ունենք ընդդիմությունի 26 ձայն, այսինքն միայն Ազգային առաջընթացի 14-ը եւ Մայր Հայաստանի 12-ը։ Այսինքն ես իրենց այդ պահին հարցրեցի, բա դուք որ 26 ձայն ունեք, դուք ո՞նց եք բերում նախագծեր եւ հույս ունենում, որ տրանսպորտի գինը պետք է իջնի կամ այն մյուս բանը պետք է փոխվի։ Այսինքն երբ որ ես առաջարկում եմ լուծում, որով կարող եք, իրանք վկայակոչում են ինչ-որ բարոյական նորմեր, որ այդ մարդը ինչ բարոյականության մասն է խոսքը, եթե երևանցին ձայն ա տվել 30 մեծամասնություն ընդդիմությանը, բայց նույն ընդդիմությունը ինչ որ բարոյական նորմեր վկայակոչելով չի ուզում բնակիչների ձենին տեր կանգնել։ Այսինքն այս 2 տարին ինձ պետք եղավ, որտեղ ես նախորդ ժամանակ նաև բերել էի մոտ կես տարի առաջ իմպիչմենտի հարց։ Բայց դուք էլ Հայկ Մարությանի շնորհիվ, այսպես ասած, հայտնվեցիք քաղաքապետարան, բայց ոնց որ հիմա Այդ ինչ կապ ունի այդ հարցը, բայց իմ ասածի հետ։ Ես ասում եմ ձեզ, որ կա ընդդիմության մեջ տարբեր մոտեցում ժողովրդին տված քվեների մասով։ Ժողովուրդը տվել է Հայկ Մարությանին, Ազգային առաջընթացին եւ Թևանյանին եւ Մայր Հայաստանին, որ գնան, լինեն ընդդիմություն եւ ընդդիմության ֆունկցիան է ըստ սահմանման իշխանությունից հեռացնել մեծամասնության։ Ասում եմ ձեզ, ես բերել եմ նախագիծ, որով իմպիչմենտ եմ բերում, ես ասում եմ այդ մանդատից զրկենք, որ բերենք այդ երկու ուժերը, մարդիկ ասում են, մեզ պետք չի մանդատից զրկել, որտեղ դա բարոյական չի, այդ մարդը տնային կալանքի մեջ է։ Եթե այդ մարդը տնային կալանքի մեջ է, ձեր բնակիչներին ասեք, որ մենք չենք կարող ձեր տրանսպորտի հարցը լուծել աղբանության, որտեղ մենք բարոյականության, կներեք, մի ընդհատեք, հարց եք տվել, լսեք, պատասխանում եմ։ Եթե դուք այտենց եք, այդ նորմերով եք շարժվում, բարի եղեք, դուրս եկեք փողոց, երբ որ տրանսպորտի դեմ ակցիաներ էիք կազմակերպում, ասեք, կներեք, այդ որ ստորագրությունները դնում եք այդ թղթերի տակ։ Մի վայրկյան, լսեք մինչ պատասխանս։ Ես ասում եմ այն իրանց մասով, դուք ինձ հիմա հարց եք տալի, դուք լսեք, ես ինչ եմ ասում։ Ես ասում եմ, այդ մարդիկ ստեղ ուրիշ բան են ասում, որովհետև չեք թողում խոսամ ու անդադ ուզում եք ձեր ուզած հարցը տաք։ Ձեր ուզած հարցը տվել եք հիմա, հա, բայց դուք տեսնում եք պատասխան ձեզ դուր չի գալի, ուզում եք հարցը փոխեք ուրիշ հարցով։ Լսեք ինչ եմ ասում։ Ոչ, դուր գալու հարց է։ Լսեք, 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 շատ մեծ կապ ունի, շատ մեծ կապ ունի։ Դե հիմա որ թողեք ես բացատրեմ, կասեմ, մենք ունենք 32 ձայն, մենք ունենք 32 ձայն։ Մի ընդհատեք, դուք լրագրող եք, ոչ թե քաղաքական գործիչ, որ բանավիճում եք։ Դուք հարց եք տվել, լսեք։ Դե բանավիճում եք։ Դե թողեք ավարտեմ, հիմա լավ է չթողեմ ձեզ հարց։ Ինչ կապ ունեն իրար։ Բա թողեք բացատրեմ, հարց տվեցիք, չէ՞։ Դե թողեք բացատրեմ։ Մի բացատրեք, պատասխան։ Դե ուրեմն, բացատրում եմ, պատասխանը բացատրություն դա, չէ՞։ Ես ինչը չէ։ Այսինքն, եթե մենք ունենք 33 մանդատ, տվել է իշխանությանը, տվել է 32, տվել է 24 ՔՊ-ին, 8 էլ հանրապետության, այդ մարդիկ այլ են կոալիցիա ու իրենց կոալիցիային մի հատ պակաս է։ Մի հոգի էլ գտնվում է անազատության մեջ, այսինքն 32 32 է։ Ես ասում եմ, այդ մարդը, որ անազատության մեջ է, եկեք իր մանդատից զրկենք, որպեսզի տեղը գա ուրիշ մարդ, մենք ունենք, հետո մենք արդեն կաշխատենք Հանրային ձայնին բերել ընդդիմության դաշտ, որ եթե կարողանանք իմպիչմենտ անենք։ Այս մարդիկ իմպիչմենտի ժամանակ ինձ ասում էին, իմպիչմենտը որ բերել ես, Արտակի բանը սկզբից բեր։ Իր մանդատի հարցը, դա, հա? Դա ասում էր Հանրային ձայնը, դա ասում էր Մարությանական թևը, դա ասում էր Մայր Հայաստանը։ Ես բերում եմ իրանց իմպիչմենտի, այդ մարդու իմպիչմենտի հարցը, հիմա էլ ասում են, էդի բարոյական չի։ Բա բարոյական չի, 3 ամիս, 6 ամիս առաջ մտածեիք, որ բարոյական չի։ Բարոյական չի մտածեիք ձեր ակցիաները անելու ժամանակ, այսինքն խնդիրը այն է, որ ես չեմ տեսնում ընդդիմության մեջ միասնական դիրքորոշում, որ իրանք ուզում են Երևանի քաղաքապետարանում քաղաքացու տված մեծամասնությունը ընդդիմությանը տված ձայներին տեր կանգնեն, այսինքն մենք ֆիքսում ենք, հա, մի ընդդիմություն մենք ձեր համարում ենք, միակ նորմալ ընդդիմություն ենք, որը որ կարողացել է երկու նախագիծ բերի, մեկը իմպիչմենտի, մյուսը մանդատի զրկելու, ու դա չի ունեցել արժանացել աջակցության, դա էական չի, 5 հոգի։ Ինչ կապ ունի դա։ Ես ասում եմ ձեզ, որ նորմալ չի, եթե ընդդիմությունը չի ուզում իշխանությանը տապալելու, իշխանությանը հաղթելու իրավական ճանապարհից օգտվի, դա նորմալ չի։ Եթե ձեր համար դա նորմալ է, ուրեմն նորմալ է։ Չէ, մենք ասում ենք, ժողովուրդը որ որոշի խնդիրը դա նորմալ է էստեղ թե չէ։ ԿՊ-ին իշխանազրկելու մասին է խոսքը։ Այո, ոնց եք իշխանազրկում։ Պետք է ունենաք այն 33 ձայնը, որը ժողովուրդը ձեզ տվել է։ Հիմա մի ձայնը սառեցված է տունը։ Ես ասում եմ դրան լուծում առաջարկել։ Այո, մանդատի զրկել, որտեղ գա լինի մարդ, Հիմա մենք ճիշտ հասկացանք, եւ Հայկ Մարությանի թիմը, եւ Հայկ Մարությանի թիմը, հա, ինչպես դուք եք ասում, Այո, եւ Մայր Հայաստանը դրան դեմ է։ Կողմ են ըստ էության Տիգրան Ավինյանի հետագա Ես ասում եմ իրանք դեմ են Եթե դեմ են, մանդատը ուրեմն զրկելու։ մյուսին կողմ են։ Այդ նցածը թող ժողովուրդը արդեն որոշի կողմ չէ, բայց ես ասում եմ, եթե դրան դեմ եք ու դուք ընդդիմություն եք, նու ձեր գործողությունները արդեն պլանավորեք, Կասկածի այս տակ եք բոլորը դնում իրենց կասկածի ընդդիմադիրները։ հարց չի, ես ինձ իրավունք չեմ տա մարդիկ թող իմանան, որ այս պահի դրությամբ Երևանի քաղաքապետարանում կա 24 հատ ընդդիմադիր, այսինքն հանրային ձայնը ամբողջությամբ կորցրված է ու այդ 24 հոգին էլ չունեն միասնական դիրքորոշում, թե ոնց են 7 ձայնը հետ բերեն ու դառնան մեծամասնություն ըստ էության, որովհետև ես դուք լսել եք, չէ՞, ընդդիմության բոլոր ելույթներում խոսք ա գնում։ Քաղաքապետարանում դուք Ավինյանը ունի փոքրամասնության իշխանություն, բայց փոքրամասնության իշխանության մենակ խոսքով չի, չէ՞, դրա տակը հիմք կա։ Դրա տակի հիմքը հենց այդ մի մանդատն է, որի հարցը պետք է լուծվի։ Եթե իմ լուծումը սխալ է, թող այդ մարդիկ առաջարկեն ուրիշ լուծում, որ մենք այդ մանդատին Բայց տեր դուք հիմա կանգնենք։ ինչ եք կարծում, Բայց իրանք Արտակ ասում են, դե Գալստյանի բարի տեղը եթե մեկ այլ անձ կա, ինչքանով է ինքը համագործակցելու։ Ասեմ այնքանով է, դրա համագործակցելը արդեն կախված է քո կողմից քաղաքական հետ դիալոգ տանելու, աշխատելու, որովհետև դու իրան առաջարկել է ԿՊ-ն ինչ-որ բան, չէ՞, դրա համար էլ իրանք որոշել են լինեն իրանց հետ։ Այստեղ Մենք պետք է արկաներից աշխատենք, որ մեկի հետ եք աշխատել։ մենք ես բոլորի հետ էլ շփվում, Չէ, բոլորի նկատի ունեմ, որ աշխատել եմ։ իրանք օրինակ միանան Ես չի իմպիչմենտին։ Հիմա դա էական չի, Տունը որովհետև չգտնվողների հետ, այսպես ես խոսացել եմ նույնիսկ, հա, ես բոլորի հետ խոսացել եմ, բայց հիմա հարցը դա երկրորդական հարց է, դա ծավալուն թեմա, այդտեղ կան բազմաթիվ քաղաքական, կա քաղաքական բազմաթիվ, դրա մասին ես մանրամասն գրել եմ, եթե ուզում եք մի օր այդ թեմայով կարող եմ հարցազրույց տալ, որտեղ դա կես ժամ թեժ է կարող անցել իմացանք, հա, վիրավորանքներ, ինչ որ նաև լարված մթնոլորտում է անցելով ու մեր Այդտեղ հատուկ բան չունեմ ասելու, էական չի։ Ես ուզում եմ, հիմա ես նաև կունենամ ամփոփիչ ելույթ այս 2 տարվա ավագանու գործընթացի մասին եւ իմ համար ֆիքսում է մի բան, որ ընդդիմությունը 24 հոգի է եւ թող ընդդիմությունը այդ 24 հոգի ձեն ունենալու հաշվով էլ կառուցի իր գործողությունները, ոչ թե վեր-վեր թռնի, եթե որևէ գործողություն չի անելու ժողովրդի տված 33 ընդդիմադիր ձենին տեր կանգնելու համար։ Եթե չի անելու, արվեցին տրանսպորտի թանկացման դեմ, դուք դուրս չեկաք։ Ինչու՞ դուրս չեկաք, հանրային տրանսպորտի թանկացման դեմ մեծ ընդվզում կա։ Հանրային տրանսպորտին դուրս գալով չի, հանրային տրանսպորտ Չէ, դուք ասում եք Ներ կազմակերպել, այսպես բան արեցիք, չէ։ Չէ, մենք եւ մենք ընդհանրապես բոյկոտի կոչ արել ենք, մենք ամենաառաջին ենք կոչ արել մինչեւ ակցիաները։ Բոյկոտի կոչ նաև Հայկ Մարության արեց եւ մեկ երկու անգամ նրան տեսանք հանրային տրանսպորտ բարձրանալիս եւ Ես երբեք մարդկանց չեմ կոչ արել, ես կոչ եմ արել բոյկոտի, ես երբեք չեմ գնացել իրանց հետ անելու, որովհետեւ ես անձամբ անելու մեջ իմաստ չեմ տեսնում։ Ես տեսնում եմ իմաստ մարդկանց իրազեկելու, որ իրանք անեն բոյկոտ։ Մենք բոյկոտին մասնակցել ենք մեր կոչերով, մեր ինֆորմացիան տրամադրելով։ Ով որ ուզեցել է անել, դա սխալ է ձեր հարցը, ասում եք ինչի չմիացաք։ Միանալու հարց չի։ Երբ որ ես ասում եմ այո, բոյկոտ ենք, նշանակում է ես միացել եմ բոյկոտին։ Ինչու դուրս չեկաք այդտեղ։ Որտեւ ես դուրս գալու մեջ իմաստ չեմ տեսնում։ Ես գնամ ինքս տրանսպորտը չնստեմ, գումարը չտամ։ Ես դրա մեջ իմաստ չեմ։ Թողնում եք մարդկանց հայեցողություն։ Ինձ թվում է բոլորն էլ այդպես թողեցին։ Եթե դուք ինձ մի հատ քաղաքական գործիչ կասեք, որը բոլոր օրերին բոյկոտին մասնակցել է, Առաջի Մայր Հայաստան առաջի մեկ ամիս արել է, երկրորդին չեն արել, երրորդին չեն կարել։ Իսկ նիստը այդ պրոցեսը տապարվել է երրորդ։ Չէ, ես նորից եմ ասում, իմ միանալով չէր։ Մենք պետք է գնանք արդեն նիստ։ Չեք, հիմա իրենք էլ կասկածի տակ Թող ըստ էության ասելով չի, այլ գործողությամբ, հա։ Եթե տրանսպորտով պետք է բոյկոտելով իշխանափոխություն ելներ, թող ուրեմն իրանք հայտարարել էին, թող տանեին մինչև վերջ։ Տրանսպորտից ներողություն, դուք օգտվում եք տրանսպորտից, վճարում եք։ Հազվագյուտ եմ օգտվում, չէ։ Մեքենայով վճարում եք։ Ես ոտքով եմ հիմնականում։ Ինչը։ Չէ, երբ որ թեկուզ մեկ անգամ Ես չեմ օգտվում ընդհանրապես։ Այսինքն այս բարեփոխումների հմայքը ձեր մաշկի վրա չեք զգում, ոչ մեքենա եք վարում։ Հմայքը դուք պատուհանից որ նայեք, հմայքը կտեսնեք, որ տրանսպորտի գծերի համար հատկացված։ Այո, բոլոր դարալ է տրանսպորտ, տրանսպորտը գալիս է կես ժամը մեկ, այդ կես ժամվա ընթացքում այդ գծերը չեն օգտագործվում, դարել է խցանումներ, այսինքն տրանսպորտի գծագրությունը, ով որ արել այդ ճանապարհների ուղղությունները, էլի սխալ է արվել։ Այսինքն մի խնդիր չի, բայց իմ ասածն է, որ ամեն խնդրի մասին առանձին կանգնել, պայքարել եւ անելու փոխարեն ավելի լուրջ լուծում է առաջարկվել, բայց մարդիկ չեն ուզում։ Նույնիսկ չեն ասում, այս տարբերակը լավը չի, օրինակի համար պանդատի ձև, բայց եկեք ուրիշ տարբերակով անենք։ Այսինքն ընդհանրապես ես կարող եմ ֆիքսել, որ ընդդիմության դաշտում չկա որևէ նորմալ երկխոսություն, խոսություն, թե ոնց ենք անելու։ Ինչ եք անելու, պարոն Գրիգորյան։ Ես ոչ չեմ կարող այլ անել։ Չէ, Հայկ Մարությանը, ձեր ուժը, Հայկ Մարությանը հայտարարել էր, որ պրոցեսներ են սկսվելու, գիտեմ, օգոստոսին, սեպտեմբերին։ Դուք իրանցից հարցրեք։ Պառակտում չի եղել։ Լավ, այսքանով ավարտում։ Այսինքն այս ձեր ասացի այս գումարման, այսպես ասած, ավականու գործունեությունը այդքան էլ արդյունավետ չի։ Հնարավոր է Չի կարող լինել արդյունավետ։ Հնարավոր է գնալ արտահերթ ընտրությունների։ Արտահերթ ընտրությունների համար էլ չկա 24 ձայնով, դու չես կարող անես ոչ արտահերթ ընտրություն, ոչ կարող ես օրինագիծ տապալել, ոչ կարող ես օրինագիծ ընդունել։ Այսինքն դու որևէ բան չես, դրա համար ասացի, անգործունակ ընդդիմություն է։ Եթե չի անում այն քայլերը, որով բերում է 33 ձայնը, լրացնում է։ Մնացած բոլոր դեպքերում ինքը անում է։